Take gig. Բժշկական գաղտնիք է։ Այսինքն իր կյանքի առողջությանը վտանգ սպառնում է, թե որ։ Չեմ կարող միանշանակ ասեմ։ Վտանգ է սպահին լուրջ վտանգ չկա։ Իսկ դուք օգնություն ցուցաբերեցիք, չէ՞։ Հա, շնորհակալություն։ Հարցացրա հետ արի, հետ արի։
Դա ջուր բանալ է։ Սավանում ոչ մեկ։ Դա բացածայք մի քետը։ Դա, դա, դա։